Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Գաղտնիք չէ, որ Եվրոպական միությունը վաղուց է հետաքրքրվում Հայաստանում սպասվող խորհրդարանական ընտրություններով։ Անվտանգության քողի տակ Հայաստանում գործում է եվրոպացի խորհրդատուներից բաղկացած մի ամբողջ բանակ, որը ըստ էության ամեն ինչ անում է Հայաստանի ընտրություններին միջամտելու եւ ընտրական գործընթացի վրա ազդելու համար։ Օրեր առաջ Եվրոպական միությունում կայացվել է որոշում եւ շուտով սպասվում է եվրոպացի պաշտոնյաների նոր նախաձեռնող խմբի այց Հայաստան։ And finally, following the request from Armenia, EU will deploy a hybrid rapid response team to help counter the threats ahead of the country's elections. Supporting democratic resilience in our neighborhood remains essential. Ընտրական օրենսդրությունը խստացվում է։ Սոցիալական ցանցերում գտնվող ընդդիմադիր գրառումները եւ մեկնաբանությունները հեռացվում են, եւ դա արվում է նաեւ եվրոպացի խորհրդատուների խորհրդով եւ նրանց անմիջական մասնակցությամբ։ Հաջորդ շաբաթ սպասվում է Եվրոպական միության բարձրաստիճան պատվիրակության այցը Հայաստան, որ մենք ուղիղ կերպով գնահատում ենք իբրև գործող իշխանության աջակցություն խորհրդարանական ընտրությունների նախօրեին։ Ակնհայտ է, որ Եվրոպական միությանը պետք չէ Հայաստանում արդար ընտրությունների անցկացում։ Եվրոպական միությանը ամեն գնով պետք է իշխանությունների վերարտադրություն, որը նաև Թուրքիայի եւ Ադրբեջանին հաճանալու փորձ է։ Ըստ էության այդ քաղաքականությունը իրենք չեն թաքցնում եւ բազմաթիվ պաշտոնյաների կողմից արվում է մեկնաբանություններ, որոնք իբր մտահոգություններ են հայտնում Հայաստանում սպասվող խորհրդարանական ընտրությունների վրա հնարավոր ճնշումների վերաբերյալ, բայց ըստ էության իրենք են այդ նույնն իրականացնում։ Հայաստանի Հանրապետությունը փաստացիորեն հայտնվում է Եվրոպական միության արտաքին կառավարման ներքո, որը ոչ այլ ինչ է, քան ուղիղ ճանապարհ դեպի այսպես կոչված արևմտյան Ադրբեջան։